չեմ անում բոլորին, ապրելի երկուսին, մի ահամուր ձևով, ձեր ձայնը տակ Հայաստանի կոմունիստական կուսակցությանը 7 համարին։ Կաշառակերության ու կոռուպցիայի վերացում արդյունաբերության վերականգնում սրանք են հիմնական կոմունիստական կուսակցության անելիքները։ Կուսակցությունը գնում է ընտրությունների, կոմունիստների հաղթանակը ժողովրդի հաղթանակն է կարգախոսով։ Ասում են, որ պետք է գնալ ընտրությունների ու պայքարել արդար Հայաստանի համար։ Ազգային ժողով անցնելուց հետո նրանք մտադիր են փոփոխություն մտցնել գործող օրենքներում, զարկ տալ արդյունաբերությանը գյուղատնտեսությանը։ Այսօր գյուղացին իր արտադրանքն արտադրելով չի կարողանում իրացնել։ Բանը հասելա նրան, որ ստացած բերքը մնացել ու փչանում է, որով նա պետք է ոտքի կանեներ, արտադրությունը զարգացներ, գյուղատնտեսության էկոնոմիկան բարձրացներ, այս ուղղությամբ ոչ մի աշխատանք չի կատարվում։ Դեռ ավելին ասեմ, երկրաշարժից հետո Սպիտակը, որը 100%-ով ավերված քաղաք է, մնացել է նույն վիճակում, ինչ եղել է։ Կուսակցության թեկնածու Վազգեն Սաֆարյանի խոսքով իրենք նպատակ ունեն նաև արդյունաբերության և արտաքին առևտրի նախարարություն հիմնել, ինչն ավելի կխթանի մեր երկրում արդյունաբերության զարգացմանը։ Մեր հիմնական ցանկությունը նա է, որ ժողովրդի մեջ արտնացնել այն պատրաստակամությունն ու ցանկությունը քվեարկելու կոմունիստների օգտին, որպեսզի նրանք զարգ տան արդյունաբերության զարգացմանը։ Մենք այդ ծրագրերը ունենք, որտեւ ես նաև Հայաստանի ապրանք արտադրողների միության նախագահ եմ, եւ վերջին 18 տարիների ընթացքում շարունակ զբաղվել եմ, ուսումնասիրել եմ Հայաստանի արդյունաբերության վիճակը եւ նրա զարգացման ուղղությունները։ Կարծում եմ, որ ազգային ժողով գնալուց հետո մեզ կհաջողվի ընդունել օրենք արդյունաբերության մասին։ Կուսակցության թեկնածու Հրայ Մխիթարյանը վերհիշում է պատմությունը, ասում է, մինչև երկրաշարժը Սպիտակում 9 գործարան կար, որտեղ աշխատում են շուրջ 15,000 մարդ։ Այդ տարիներին Սպիտակը դարձել էր արդյունաբերական խոշոր կենտրոն։ Նախկին գործարաններից եւ ոչ մեկն այսօր չի գործում։ Անդրադառնալով Սպիտակում առկա խնդիրներին, նա վստահեցնում է, որ քաղաքը ոտքի կանգնելու բոլոր նախատեսիալներն ունի։ Թեկնածուներն ընդհանուր առմամբ գոհ են այս քարոզարշավից եւ մեծ ակնկալիքներ ունեն առաջիկա ընտրություններից։ Մեր հանդիպումները ցույց են տալիս, որ ժողովուրդը դժգոհ է ստեղծված իրավիճակից և սպասում են փոփոխությունների տնտեսական քաղաքականության մեջ, սոցիալական քաղաքականության մեջ և մնացած ոլորտներում։ Մարդիկ ցանկանում են աշխատատեղ ունենալ, աշխատել և սեփական հայրենիքում իրենց տունը պահել, այլ ոչ թե արտագաղթել։ Դժգոհ են մարդիկ առողջապահության համակարգից, երբ մարդը հիվանդանում է և հնարավորություն չի ունենում բուժվելու, դժգոհ են կրթական համակարգից, երբ չեն կարողանում որակյալ կրթություն ստանալ, բազմաթիվ բուհեր են բացվել, որտեղ ավարտողները ավարտում են և աշխատանքով չեն ապահովում նրանց, այսինքն շուկայական հարաբերության այս քաոսի մեջ բոլորը ցանկանում են սովորել, սովորում են և չկա պլանավորում, թե այդ ավարտողները որտեղ պիտի աշխատեն։ Սա նույնպես դժգոհություն է առաջացնում։ Պետք է պարտադիր խնդիր առաջ քաշել, որ այն մարդիկ, ովքեր չեն ծառայել բանակում, լինի դա սովետական բանակ, լինի դա հայկական բանակ, նրանք իրավունք չունեն որևէ տեղ աշխատելու։ Մարդը մինչև չաշխատի, բանակում չծառայի, նա իրավունք չունի որևէ տեղ աշխատանք ունենալ։ Բանկերի տակ այսօր ամբողջ ժողովուրդը բանկերի տակ է։ Չկա մի ընտանիք, որ բանկի պարտքի տակ չլինի։ Իսկ դուք բոլորը ժամանակին ունեցել եք խնայողություններ բանկերում։ Ձեր ունեցվածքը, ձեր ֆինանսական միջոցները խնայողության եք տվել պետությանը, եւ պետությունը ձեզ գումար է տվել։ Այս խայտառակ իշխանություններից պետք է պահանջել ամբողջ պետ հետ վերադարձնել։ Մեր ընտրակաշարքը դա մեր արած գործն է։ Մեր ընտրակաշարքը դա մեր այն խոստումներն են, որոնք ապացուցված են կյանքում դեռ 70 տարի առաջ։ Եվ խնդրում եմ ձեզ, վստահելով կոմունիստական կուսակցությանը, մտածեք ձեր երեխաների ապահովման մասին, մտածեք նաև ձեր երիտասարդին, որը պիտի տեր կանգնի այս պետությանը և կերտի իր կենսագրությունը իր հարազատ հողում։ Եվ իհարկե պետք է բոլորս մտածենք, լինելով հայ,
մենք դի բոլորս մտածենք մեր մեծերի համար եւ ապահովենք իրենց արժանապատիվ եւ ապահով ծերության։ Հանդիպման ավարտին կուսակցության ներկայացուցիչները կոչ արեցին ապրիլի 2-ին միահամուռ մասնակցել ընտրություններին եւ ձայն տալ կոմունիստական կուսակցության թեկնածուների օգտին, վստահեցնելով, որ միայն այդ դեպքում ժողովրդի ձայնը լսելի կդառնա կառավարության անդամներին ու լուծում կտրվեն առկա խնդիրներին։ Արինե Մկրտմյան, Լիլի Ջոլչյան, Երկիրն Այսօր, Լոռի։